Լեկին մակունց այսօր հենց օրվա սկզբից խորհրդարանական աշխատանքի մեջ կրկին լարվածություն է նկատվում ելույթների տեսքով նաև, և նաև ձեր գործընկերներից մեկը դավադրության մասին հնարավոր խոսեց, դուք տեսակ եք այդ կիսում եք թե ոչ, և ինչ եք կարծում առողջ քննադատության հատիկ կա այն ամենի մեջ, ինչ ընդդիմադիր պատգամավորներն են ասում, թե այդ ամենը այլ նպատակ է հետապնդում։ Ես կարծում եմ, որ այսօր արդեն ազգային ժողովում բավարար չափով խոսվեց այն մասին, թե ինչ կանոնների բոլորս պետք է հետևենք, սկսած յուրաքանչյուրիցս և ինձանից, և կարծում այդ դաշտում պետք է մնանք, այսինքն հնարավորինս անդրադառնալով միայն բովանդակային քննարկմանը, մնացյալին թույլ տվեք չանդրադառնամ։ Շնորհակալություն հարցի համար, եթե դուք ասում եք, որ նշում եք, որ մենք համարեցինք, ստացվում է, որ տեղի ունեցել կամայական որոշում։ Ես այստեղ շատ հստակ ուզում եմ արձանագրել, որ ոչ թե դա արվել է քաղաքական որոշման արդյունքում, այլ հողում կատարելով օրենքի որոշակի դրույթների կայացվել է այդ որոշումը, որը եղել է բացառապես իրավական։ Եվ այն, որ քնիչ հանձնաժողովը, տեսեք, մենք արդեն երկու օր է խոսում ենք մի իրավիճակից, երբ մի կողմից օրենքի իրավունքի ուժով կարող է ստեղծվել քնիչ հանձնաժողովը, բայց մյուս կողմից, քանի որ նախկինում մենք տիմերին ուժեղացնելու համար, նրանց լիազորությունները հստակ տարանջատելու համար, օժտել ենք որոշակի իրավունքներով և լիազորություններով, դա հնարավորություն չի ընձեռում այս քննիչ հանձնաժողովին իրականացնել իր լիազորությունները գործառույթները, և սա ոչ թե քաղաքական որոշում է, այլ բացառապես իրավական դաշտին հղում կատարել է և օրենքով առաջնորդվել է։ Այսինքն այդ քննիչ հանձնաժողովը ապրիլյանի մենք այս քննիչ հանձնաժողովը ստեղծելու հետ կապված արել ենք մեր դիտարկումները, ապրիլյանի հետ կապված իրավաբանները, որոնք դիտարկումներ ունեին, արել են դիտարկումներ և չեն ունեցել, ուրեմն չեն չի եղել նման հարց։ Ոչ, իհարկե, նման բան չի եղել, մենք հնարավորինս փորձում ենք անել այնպես, որպեսզի մեր բոլոր գործողությունները լինեն թե հրապարակային և թե թափանցիկ, բայց այս պարագայում օրենքից շեղում կատարելը մեզ մեր գնահատմամբ, և ոչ, իհարկե, մեր գնահատմամբ կարող էր լինել շատ վատ նախադեպ, մենք դուք գիտեք, որ շատ բաց ենք եղել և պատրաստակամ ենք եղել ցանկացած պարագայում ընդառաջել ընդդիմության բոլոր նախաձեռնություններին, այդ թվում առանձին ուղղություններով քննիչ հանձնաժողովներ ստեղծելուն, դա լինի օրինակ հանքերին առնչվող հարցերում կամ այլ, և այստեղ հարցը ոչ թե քննիչ հանձնաժողով չստեղծելն է, այլ որպեսզի հարցը հանրայնորեն քննարկվի այն կառույցում, որը իրավական առումով լիազորված է դա անել, և տվյալ պարագայում, ներողություն եմ խնդրում, և տվյալ պարագայում, և ոչ միայն տվյալ պարագայում, ցանկացած խնդրահարույց և ոչ խնդրահարույց իրավիճակներում հարցերի պատասխանը տալիս է օրենքը, իսկ օրենքը այսօր ասում է, որ լուծումը ավականու դաշտում է, և մենք ողջունենք և ողջունում ենք և քաջալերում ենք և խնդրում ենք, որպեսզի դա անի այն մարմինը, որը լիազորված է դա անելու։ Բայց արդյոք, Տիկին Մակուն, սա չի տեղավորվում խորհրդարանական վերահսկողության տրամաբանության մեջ, այսպիսի հանձնաժողովներ ստեղծելը կապ չունի, դա ասում են, որ ավականու, ոչ թե ավականու գործնեության հետ է կապված, այլ Երևանի քաղաքապետարանի, ի վերջո խորհրդարանական վերահսկողության երկիր է։ Շնորհակալություն, խորհրդարանական վերահսկողությունը ավականու պարագայում, տիմերի պարագայում կարող է բացառապես իրականացվել օրենքի կատարման նկատմամբ, այսինքն կա հստակ սահմանված, թե որ պարագայում ազգային ժողովը կարող է իրականացնել վերահսկողություն տիմերի նկատմամբ և որ պարագայում ոչ։ Ես մեկ ուրիշ հարցել ուզում եմ սրա հետ կապել և հնչեցնել,
Օրինակ տեսեք, այսօր առանձին վարչական շրջաններում կան խնդիրներ, եւ այդ խնդիրները պատգամավորները առանձին պատգամավորներ արձանագրում են, թե քաղաքացիներն են մեզ մոտենում ինչ որ հարցերի ուղղությամբ, որ մենք նաեւ միջամտություն ցուցաբերենք եւ նպաստենք հարցերի լուծմանը, բայց ազգային ժողովը ցավոք լիազորված չէ, եւ այս առումով նաեւ քննարկում եմ ունեցել պարոն Կարապետյանի հետ, Վարազդատ Կարապետյանի հետ, ով ասաց, որ այո, իսկապես մեզ մոտ սահմանված չէ, չենք կարող միջամտել վերջին ժամանակական փոփոխություններից հետո այդ հարցին։ Ինչպես որ այն հատվածով, որտեղ կարող ենք վերահսկողություն սահմանել օրենքի շրջանակներում, մենք լիարժեք փորձում ենք օգտվել դրանից, բայց այնտեղ, որտեղ չենք կարող, ուրեմն պետք է անի վերահսկողություն այն մարմինը, որը լիազորված է դառնալու։ Եվ ես կարծում եմ, որ նման քնիչ հանձնաժողով ստեղծելը ավականու դաշտում նաև կուժեղացնի հենց ավականու ինստիտուտը, եւ ի վերջո նրանք մանդատ են ստացել, որ հենց այդ գործառույթը իրականացնեն ոչ միայն քաղաքապետանին առնչվող հարցերում, այսինքն հենց բուն քաղաքապետին առնչվող հարցերում, այլև վարչական շրջաններին։ Տիկին Մակովս ասում է, որ ընդդիմությունը երբևէ այսքան ուժեղ չի եղել, շատ ուժեղ է, բայց ընդդիմությունը չի ընդունում, որ ինքը այսօր ավելի ուժեղ է, քան երբևէ, ասում են, այնքան են ուժեղ, ինչքան որ թույլ է տվել ժամանակի Սերժ Սարգսյանը լիազորություններ որոշակի սահմանելով, ոչ ավել եւ ոչ պակաս։ Բացի օրենքներից, որոնք թե նախկինից եկել են եւ հիմա էլ կառավարությունը առանձին որոշումներ կայացնելով, ազգային ժողովը փորձելով էլի օրենսդրական փոփոխություններ անցկացնելով, մենք փորձում ենք ուժեղացնել եւ մեծացնել ընդդիմության դերը, բայց այստեղ կարեւոր է նաեւ քաղաքական կամքը, եւ քաղաքական կամքի դրսեւորումներ այս 1 տարվա ընթացքում ազգային ժողովի գործունեության մենք տեսել ենք, որ օրինակ առանձին կառույցներում նախկինում, եթե հնարավորություն չեր ունեցել ընդդիմությունը ներկայացնելու տեխնացուներ, այս պարագայում մենք հնարավորություն ենք տալիս կվոտավորված նաև որպես ընդդիմություն ներկայացուցիչներ ունենա։ Քաղաքական կամքի դրսևորումն այն է, որ շատ մեծ կարևորություն ունեցող առանցքային հարցերում, ինչպիսին է հակակոռուպցիոն մարմինը, որտեղ այո, ընդդիմությունը պետք է ունենա շատ մեծ վերահսկող դեր, մենք շատ դրական ենք գնահատում այն եւ ինքներս նպաստել ենք, որպեսզի ընդդիմության ներկայացուցիչը ընդգրկվի հակակոռուպցիոն այդ հանձնաժողովում, որտեղ էլ իհարկե որոշվել է, որ հենց նրանց ներկայացուցիչը պետք է լինի նախագահ։ Այսինքն, երբ ես ասում եմ, որ ուժեղ է ընդդիմությունը այսօր խորհրդանական, նաեւ այն իմաստով, որ քաղաքական մեծամասնությունը անում է առավելագույնը ոչ միայն օրենքների շրջանակում իրենց լիազորված շրջանակներում, այլև քաղաքական կամքի դրսևորման առումով, որպեսզի նրանք իրացնեն։ Այս պարագայում մենք գործ ունենք բոլորովին այլ իրավիճակի հետ։ Այստեղ շատ վտանգավոր է, երբ մենք խոսում ենք քաղաքական օրակարգերից, որովհետև քաղաքական օրակարգը չի կարող վերլինել իրավական նորմերից եւ իրավական պետության նորմերից։ Սա է ամբողջ տարբերությունը։ Ներողություն, այստեղ Տիկին Մակոյս Լուսավոր Հայաստան խմբակցությունից Երևանից նշում է, որ եթե այդ քննիչ հանձնաժողովի կազմը հաստատել է հակասահմանադրականը, ինչու ինքայլը խմբակցությունը ձեռք չքվյարկեց որոշմանը, այլ ընդհանրապես չմասնակցեց քվյարկությանը։ Նախ մենք ասացինք, որ այդտեղ կան որոշակի մեր գնահատման, որոշակի հակասահմանադրական դրույցներ, մեր առանձին պատգամավորներ եւ նաեւ իրավաբանները վկայակոչեցին Հայաստանի Հանրապետություն գործող օրենքներից հոդվածներ, եւ ինչու չենք անդրադարձել այդ հարցին նախկինում, որովհետեւ իմ քայլը խմբակցությունը եւ ընդհանրապես պատգամավորները այս հարցը կարող են քննարկել միայն այն ժամանակ, երբ հարցը լիներ օրակարգում, օրակարգում հայտնվել է եւ մենք ներկայացրել ենք մեր դիրքորոշումը, եւ դիտարկումները, հարցադրումներն են կարել։ Ինչ վերաբերում է դեմ արտահայտվելուն, ապա դեմ արտահայտվելը եւ դեմ դիրքորոշումը կարող է արտահայտվել ինչպես դեմ քվյարկելով, այնպես էլ ձեռնպահ եւ քվյարկությանը չմասնակցելով։ Եվ դա է պատճառը եղել, որ հաճախ մեր գործընկերները, երբ ասել են, օրինակ ձեռնպահ են քվյարկում, մենք դա նույնպես այն ժամանակ համարել ենք դեմ դիրքորոշում։ Այնպես որ ես այստեղ որևէ խնդիր չեմ տեսնում, եւ հատկապես այն պարագայում, երբ կա իսկապես իրավական կազուս, մենք որոշեցինք, որ մեր դեմ դիրքորոշումը արտահայտում ենք չմասնակցելով։ Ձեր հարցը։ Տեսեք, քանի որ ավականին արդեն պատրաստակամություն հայտնել է այդ հարցը, եւ ոչ միայն այդ հարցը, առասարակ բոլոր քննարկված հարցերը քննարկել ավականու դաշտում,
Ես կարծում եմ, որ նրանք կանեն դա։ Ձեր հարցադրումից օգտվելով ես իհարկե կարող եմ ինքս կապ հաստատել եւ խնդրել, որ եթե անգամ օրինակ լույս խմբակցությունը որոշի, որ կստեղծում է քնիչ հանձնաժողով եւ նրանց ձայները չբավարարեն այդ հանձնաժողովը ստեղծելուն, ապա իմ քայլը խմբակցությունը օգնի, նպաստի, որպեսզի այդ հանձնաժողովը ստեղծի համապատասխան ձայներ ապահովելով։ Ես այդ խնդրանքը կփոխանցեմ ավականին։ Իսկին մաքուց հակատարության մանի դեպքում անդիմադիր տեխնատոյին ընտրելը, Մարությանը հորդորում է դա մատի փաթաթան չդարձնել, ասելով, որ դա անկախ մարմին է, եւ իրենց տեխնատոյն լավն է եղել, իրեն են ընտրել, ըստայության ընդդիմության դրանից ոչինչ ընդդիմություն չի շարելու դրանից։ Այ իրենք սպասում են, թե ինչ է կանելու համանդրական դատարանի սպասվելիք այդ թափուր տեղերի դեպքում, կամ ասում են BDF-ի մեր տեխնատոյներն այդ դեպքում ինչ չընտրեցիք։ Սրան հետ կապված դուք ինչ պատասխան ունեք, արդյոք պատրաստվում եք այդ նման կարևոր այդ պաշտոնները ընդդիմության մատի փաթաթան դարձնելու բոլորովին հարց չկա, բայց կարծում եմ կարիք կա արձանագրելու, եւ մենք արձանագրում ենք, որ այո, դա տեղի է ունենում եւ տեղի է ունենում, որովհետեւ բովանդակային լուրջ քննարկում է լինում եւ քաղաքական մեծամասնությունը համաձայն է լինում օրինակ այն տեխնացուի հետ, որը ներկայացրել է ընդդիմությունը։ Այնպես որ ոչ թե մատի փաթաթան է, այլ արձանագրում եւ հերթական անգամ ուզում եմ դա արձանագրել։ Այստեղ մինչ ձեր հարցին մյուս հատվածին անդրադառնալ, մի երկու կարևոր բան եմ ասեմ, հա, իմ կարծիքով, իմ գնահատմամբ կարևոր է դա։ Գիտեք, աղմուկը ընդդիմախոսություն չէ, եւ ես կարծում եմ, որ մենք բոլորս պետք է հնարավորինս բովանդակություն ստեղծենք եւ հնարավորություն տանք թե հասարակությանը, թե լրագրողներին, թե մյուս ընդդիմախոսներին այդ բովանդակային քննարկումների շուրջ ներկայացնել նաև իրենց ալտերնատիվ տեսակետները, որպեսզի մենք կարողանանք բոլորը համադրել եւ գալ հանուր լուծումների եզրահանգումների։ Եվ ես կարծում եմ, երբ մենք խոսում ենք, որ ինչ որ լավություն ենք անում ընդդիմությանը կամ լավություն չենք անում, քավլիցի բոլորովին ինձ համար ընդունելի չի այդ դիրքերից հանդես գալը եւ ես այդ դիրքերից հանդես չեմ գալիս։ Ես կարծում եմ, որ հակառակը, ընդդիմությունը այսօր իր դիրքորոշումներում, իր կարող է տարօրինակ հնչել իսկապես, բայց իր դիրքորոշումներում, իր մոտեցումներում պետք է լինի ավելի հեղափոխական, քան այն թիմը, որ հեղափոխության արդյունքում ձևավորել է իշխանություն, եւ դրանով իսկ բարձրացնի քաղաքական դիսկուրսի, քաղաքական մշակույթի եւ լուծումի քաղաքական լուծումներ գտնելու նշաձողը։ Եվ դա անի իշա Հայաստանի Հանրապետության եւ իշա հենց իրենց քաղաքական թիմի, որտեղ ի վերջո նրանք ներկայացնելու են արդյունք, որտեղ դա նաեւ իրենց արդյունքն է։ Այնպես որ սա է ամբողջ մտածումը եւ կարծում եմ պետք է առաջնորդվենք հենց դրանով։ Ինչ վերաբերում է մյուս տեխնացուներին, տեխնացուների հետ կապված քննարկվում են բոլոր տեխնացուները անկախ նրանից, թե որ խմբակցությունն է ներկայացնում։ Մի դեպքում լինում է այնպես, որ քաղաքական մեծամասնությունն է դա անցկացնում, քաղաքական մեծամասնության տեխնացուն է անցնում։ Մյուս դեպքում ընդդիմության, օրինաչափ է նաև, որ ոչ բոլոր դեպքերում կարող է այս կամ այն ուժի տեխնացուն ներկայանալ։ Այնպես որ այստեղ էլ խնդիր չեմ տեսնում, բայց ես ուրախ եմ, որ բոլորս ձգտում ենք ունենալ առավել, այսպես ասած, ուժեղ տեխնացուներ։ Բոլորս ենք ձգտում թե քաղաքական մեծամասնությունը եւ թե ընդդիմությունը, եւ հենց այս դաշտում պայքարը համարում եմ շատ արդյունավետ։